Parcoro ուրտում եւ սուրբ ոգին ամեն։ Այսօր սուրբ եկեղեցին նշում է Քրիստոսի պայծառակերպության կամ այլակերպության տոնը եւ տեսնում ենք, որ նաեւ մին ավանդույթով այսօրը վարդավար են կոչում եւ ժողովուրդը մի լավ սովորություն ունի, որը վերածելավ այդ սովորության, դրա համար մարդիկ վախեցել են, չեն եկեք հարուս։ Ես որ ես երեխա էի, սովետ էր, չգիտեինք այլակերպության տոն մինչա, աթեիստական միջավայրում ենք մեծանում, և ես վարդավար խաղում ենք երեխաներով, այն ժամանակ կողքից անցնող մարդկանց ջրել բան չկար, այն ժամանակ պայմանավորվում ենք, ասում, եթե մեկ անցնում, ասում ենք խաղում ես, արի, չէ, այնպես կողքից ջրել բան չկար, հետո քանի գնաց վայրենացավ, եկեղեցու քահանաներն էլ, պաշտոնյաներն էլ խոսում են հեռուստացույցով, ասում են տես բաներ մի արի, բայց մի կա մեր ժողովրդի մեջ ուզում ես ասա, իրանք ոնց ուզում տենց են արի, այսօրը դարձել է թույլատրված ուլիգանության օր, բայց դա ես ա հիմա, պետք է հաղորդենք, որ կամաց-կամաց տոնի խորհուրդը մտնի մարդկանց սիրտը, այդ ժողովրդական այդ սովորությունները, բաները չափի մեջ լինի։ Ինչու՞ է, խոսենք այսօր իհարկե այլակերպության տոնից, և եկեղեցին կարդում է Մատթեոսի Առետարանի 16-17 գլուխներից հատվածներ, ես կարդամ գույն 8-ը, վեցօր հետո Հիսուսը իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին և նրա եղբայր Հովհաննեսին ու նրանց առանձին մի բարձր լեռ հանեց և նրանց առջև կերպարանափոխվեց ու նրա դեմքը փայլեց ինչպես արեգակը և նրա զգեստները լույսի պես ճերմակեցին։ Եվ ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիան, որ խոսում էին նրա հետ։ Ապա Պետրոսը պատասխանեց և ասաց Հիսուսին. «Տեր, լավ կլինի, որ մենք այստեղ մնանք, եթե կամենաս այստեղ 3 տաղավար շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի և մեկը Եղիայի»։ Մինչ նա խոսում էր, մի լուսավոր ամպ նրանց ծածկեց և ահա ամպի մեջից մի ձայն ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որին հավանել են, դրան լսեցեք»։ Եվ երբ աշակերտներն այս լսեցին, երեսնի վայր ընկան և շատ վախեցան։ Եվ Հիսուսը մոտենալով դիպավ նրանց ու ասաց. «Բարձրացեք և մի վախեցեք»։ Եվ երբ իրենց աչքերը բարձրացրին, բացի Հիսուսից ոչ մեկի չտեսան։ Եվ լեռնից իջնելիս Հիսուսը պատասխանեց նրանց ու ասաց. «Այդ տեսիլը ոչ մեկին չպատմեք, մինչև մարդու որդին մեռելներից հարություն առնի»։ Աշակերտները հարցրին ասելով. «Հապա ինչու են դպիրները ասում, թե նախ Եղիան պիտի գա»։ Եվ Հիսուսը պատասխանեց ու ասաց նրանց. «Ճշմարիտ է, առաջ Եղիան պիտի գա և ամեն բան վերականգնի, բայց ես ասում եմ ձեզ, որ Եղիան արդեն եկել է և նրան չճանաչեցին, այլ ինչ որ կամեցան արեցին նրան, այնպես էլ մարդու որդին պետք է նրանցից չարչարի»։ Այդ ժամանակ աշակերտները հասկացան, որ Հովհաննես Մկրտչի մասին էր ասում իրենց։ Վեց օր հետո Հիսուսը իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին և Հովհաննեսին։ Այս 3 աշակերտներին հիշում եք, չէ՞, մի անգամ էլ իր հետ վերցրեց Հիսուսը Գեցսեմանի չարչարանքի ժամանակ։ Վեց օր հետո, երբ որ կարդում ենք այսօրվա նյութը, տեսնում ենք, որ Հիսուսը հարցնում է, ինչ են խոսում մարդիկ իմ մասին, Պետրոսն է դավանում նրան որպես Քրիստոս։ Եվ դրանից հետո Քրիստոսը որոշ բառեր ասում, որի մասին կուզեմ այսօր ավելի այդ շեշտը դնենք դրա վրա։ Այս պայծառակերպության մեկնությունը, շատ մեկնություններ կան հայերի կողմից տրված, եկեղեցու կողմից տրված, ամենադասական մեկնությունը սա է, որ Մովսեսը և Եղիան, որ հայտնվեցին, Մովսեսը օրենքներ խորհրդանշում կամ ներկայացնում Եղիան մարգարեներին, այսինքն օրենքը և մարգարեները խոսում են Քրիստոսի մասին, և ահա հայտնվում են և հաստատվում է, որ Քրիստոսը, Հիսուսը այդ Մեսիան էր, որի մասին խոսում էր օրենքը և մարգարեները։
Մնացած բոլոր մեկնությունները կարող եք հայերի մեկնությունները կարդալ, եթե դժվարանաք գտնել, Քյանը չեմ հիշում, բայց կարծեմ 92 հարցերի պատասխանն է 98 վաղինակը վերան։ Ոնց էր այդ Քյանը։ Այդտեղ գրած այդ ինքը ծաղկակաղ արել, այս բոլոր մեկնությունները, այս հատվածի հետ կապված մի ալարեք, մի քիչ աշխատեք, ես կարող եմ այդ գիրքը բերել բացի կարդալ, բայց դες լավ չի, ավելի լավ է դուք էլ դարտակ, դուք էլ դերը զբաղվեք, որպեսզի Աստծո խոսքը ավելի լավ հիշեք։ Բայց այսօր մենք մի նյութի վրա պետքա ծառանանք, որը գրված է 17-րդ գլխից առաջ, բայց այսօրվա եկեղեցու հատվածում։ Քանի որ ինչ օգուտ մարդուն, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի, կամ ինչ պետքագին պետք է տա մարդը իր հոգու համար։ Հիմա ինչ տարբերություն, ինչ կապ ունի այս հատվածը, այս պայծառակերպությունը այս Հիսուսի հարցի հետ։ Շատ կապ ունի, որովհետև այսօր պետք է խոսենք երեք լեռների մասին, որոնցից մեկը հենց այս լեռն է, երբ որ Հիսուսը բարձանում էր լեռը և աշակերտներին տանում էր իր հետ։ Ինչա կարևոր լեռ բարձրանալը։ Սա, այսպես ասած, նշանակում էր, որ կտրվեք այս աշխարհից և առանձնացեք Աստծո հետ։ Երբ որ մենք կտրվում ենք այս աշխարհից և առանձնանում ենք Աստծո հետ, Աստված մեզ բաները հայտնում, որ երբեք ուրիշ ոչ մի պայմաններում չեր հայտնի։ Առաջին լեռը, որի մասին ուզում եմ հիշեմ, այն լեռն է, որտեղ Քրիստոսը Մատթեոսի 5-րդ, 6-րդ, 7-րդ գլուխներն են Մատթեոսի ավետարանի, որտեղ Քրիստոսը քարոզեց և որի անունը եկեղեցին դրել է լեռան քարոզ։ Առաջին լեռը այդտեղ է, որ Հիսուսը բարձրացավ, հետո աշակերտները բարձրացան, ինքը նստեց և քարոզեց։ Մատթեոսի ավետարանի 3 գլուխ է այդ լեռան քարոզները, որը մենք գիտենք, որ թագավորության օրենքներն են տալիս Քրիստոսը։ Ես չգիտեմ ինչքան է խոսել ինքը այս լեռան քարոզը, ինչքան է տևել դա։ Մենք սեպտեմբերից, տեսա, այսօր հուլիսն է, չէ՞, սեպտեմբերից մինչև հուլիսը դա չենք վերջացրել, կարդում ենք այդ լեռան քարոզը, երիտասարդացումներ, ճիշտ է, շաբաթը մեկ օր ենք հավաքում կարդում, ամեն օր չենք կարդում, բայց ամեն դեպքում դեռ չենք վերջացրել, կարդում ենք և շատ խորը, այսպես Աստծո խոսքը շատ խորն է, մի քիչ ինչքան որ Աստված լուսավորում է մեր միտքը, կարող արդեն խոսես նաև։ Այս քարոզը, լեռան քարոզը, այս լեռը, որը կապված էր թագավորության օրենքների հետ, այս լեռը կապված էր նաև Մովսեսի հետ։ Մովսեսը բարձրացավ լեռ, որտեղ Աստված իրան օրենքները տվեց, տասնաբանյա տվեց, մնացած օրենքները տվեց, և Հիսուսը բարձրացավ այդ լեռը և նոր օրենք տվեց, որը չէր ժխտում հին օրենքը, բայց լրացնում էր այն և ուրեմն ավելի կատարյալ էր դարձնում։ Եվ կարդում ենք լեռան քարոզի մեջ Հիսուսը ասում է, Մովսեսը ձեզ ասել էր այսպես, բայց ես ասում եմ այսպես, լսել եք, որ ասել էր այսպես, ես ասում եմ այսպես, այսինքն նոր օրենքներ է տալիս և այդ օրենքը մենք գիտենք լեռան վրա ճիշտ ասում են Մովսեսի օրենք, այդպես անդունված ասել, բայց այդ օրենքը Աստծո էր տվել, Աստված է տվել Մովսեսին։ Եվ Հիսուսը ասելով, բայց ես ձեզ ասում այսպես, նշանակում է, որ ինքը ասում էր, ես նույն օրենքը տվողն եմ, հիմա էլ այսպես փոփոխություն եմ անում, որպեսզի ավելի կատարյալ լինի։ Մարդիկ արդեն Մովսեսի օրենքով կրթված, դաստիարակված արդեն կարող էին նոր օրենք ստանալ։ Սա Քրիստոսի Աստծո թագավորության օրենքներն էր, որ Քրիստոսը տվեց, և այստեղ տեսնում ենք այս լեռան վրա Մովսեսը հանդիպեց և Եղյան և խոսում էին իր հետ։ Ուրեմն Մովսեսի հնգամարտյանը, Մովսեսի ուրեմն օրենքները, այս ամեն ինչը ցույց էր տալիս Քրիստոսին։ Երկրորդ լեռը, որի մասին ուզում եմ խոսել, սա կապված է Եղյայի հետ։ Ինչպես Եղյան համբարձվեց երկինք, այդպես էլ մի լեռ կար, որ Հիսուսը բարձրացավ այդ լեռը, իր աշակերտները իր հետ էին, և ինքը համբարձվեց երկինք։ Ինչպես Մովսեսը տվեց օրենք, այնպես էլ Քրիստոսը նոր օրենք տվեց։ Ինչպես Եղյան համբարձվեց երկինք, այնպես էլ Քրիստոսը համբարձվեց երկինք։ Մտեսեք, կատարումն մարգարեների և
օրենքի եւ մարգարեների Քրիստոս Աստված մեզ չէ՞ եկեղեցին այսպես ահոգում է։ Կատարում են օրինաց եւ մարգարեից Քրիստոս Աստված մեզ։ Այո, եւ Քրիստոսը Հովանեսի ավետարանում ասում է, ես եմ ճշմարտությունը։ Ինչ հասա նշանակում։ Շատ բան է նշանակում, բայց այս կոնտեքստում, որի մասին խոսում ենք, սա սա է, որ Մովսեսի օրենքը եւ բոլոր մարգարեությունները սրանք շուք էին։ Սրանք կերպարներ էին, նախատիպարներ էին, ճշմարտությունը Քրիստոսն է։ Ինչ ասա նշանակում։ Ո՞վ ասա։ Մարիամ Աստվածածինը, ճիշտ ենք ասում։ Այո, բայց իրականում նկարն է իրա, ինքը չի։ Չէ՞։ Այդպես էլ հինուխտը, մարգարեները, օրենքը նկար էր, պատկեր էր, նախապատկերն էր, ճշմարտությունը եկավ Քրիստոսն էր։ Ասում է, ամբողջ հինուխտը իմ մասին է խոսում Քրիստոսը։ Եվ ասում է, ես եմ ճշմարտությունը, այսինքն այդ շուքը բանը, որ ժամանակ կար, հիմա ճշմարիտ ինքը հայտնվել է։ Ինչ կարևոր էր այս Մովսեսը, Եղիան եւ մնացած բաները։ Շատ կարևոր էր հրեաների համար։ Կարծում ենք, որ աշակերտները հարցնում են Հիսուսին լեռից իջնելուց։ Ասում են, Եղիան պիտի գար, չէ՞։ Ինչ են դպիրները եւ փարիսեցիները ասում, որ Եղիան պիտի գար Մեսիայից առաջ։ Սա շատ կարևոր հարց էր հրեաների համար, որովհետեւ հրեա համայնքը սպասում էր Մեսիային, սպասում էր Քրիստոսին, Մոսիային։ Եվ այս նույն հարցը տալիս են Փարիսեցիները եւ դպիրները։ Ահա, տեսեք Հովանեսի ավետարանում ինչ է գրած։ Հրեաները Երուսաղեմից քահանաներ դեպտացիներ ուղարկեցին նրա մոտ, որ հարցնեն նրան, թե դու ով ես։ Եվ նրանք հարցրեցին նրան. Ո՞վ ես դու, Եղիան ես, եւ նա ասաց՝ չեմ։ Դու այն մարգարեն ես, եւ նա պատասխանեց՝ ոչ։ Այս հարցը շատ կարևոր էր։ Ուրեմն այն մարգարեն Եղիան ես, թե այն մարգարեն ես։ Ինուխտի մարգարեությունների մեջ է գրած, որ Եղիան պետքա գա, եւ նաեւ Ինուխտի մեջ է գրած Մովսեսի երկրորդ օրինաց գրքում է գրած, Մովսեսը ասում է, Տեր Աստվածը ինչպես մի մարգարե կհանի ձեզ համար, նրան լսեցեք։ Ուրեմն հարցում էին, դու մարգարեն ես, Հովհաննես Մկրտչին, ասես չէ։ Դու Եղիան ես, ասես չէ։ Ապա ով ես, Եսայի մարգարեությունից մի հատված գրեց, ասես ես անապատում կանչողի ձայնն եմ, որ պետք է պատրաստեմ Տիրոջ ճանապարհները, որ Տերը պիտի գա։ Ուրեմն այս հարցը շատ կարևոր էր։ Եվ Հիսուսն էլ հարցնում էր, ասում էր, մարդիկ ինչ են ասում, ով եմ ես։ Մեկ ասում է, դու մարգարեներից մեկն ես, մեկ ասում է, դու ես ես, դու այն ես, չէ։ Ուրեմն տեսնում եք, շատ կարևոր էր այս հարցը հրեաների համար, եւ Հիսուսը երբ որ աշակերտները հարցրեցին, ասեց, այո, ճիշտ են ասում դպիրները եւ փարիսեցիները, պետք է գա Եղիան մինչեւ Քրիստոսի գալը, բայց արդեն Եղիան եկել է եւ ինչ որ ուզեցին, արեցին նրան, եւ հասկացան, որ Հովհաննես Մկրտչի մասին է ասում։ Երբ որ Եղիան տեսավ, որ Իսրայելի ժողովուրդը նույնիսկ այդքան հրաշքներ տեսնելուց հետո, 3.5 տարի սով եւ երաշ տեսնելուց հետո, որին իր մեկ աղոթքով, հետո երկրորդ աղոթքով անձրևը եկավ, ուրեմն երկիրը պտուղ տվեց եւ այլն, այս բոլոր բաները տեսնելուց հետո, այդ զոհը տեսնելուց հետո, որին իր աղոթքով կրակի իջավ, զոհը եղավ եւ այլն, այս բոլոր բաներից հետո Եղիային հավատացում էին եւ ինքը ուրեմն գնացել էր մի հեռու տեղ անապատ Աստծո դերը եւ այնտեղ Աստված հանդիպեց Եղիայի հետ եւ Եղիան ողոքեց Աստծուն, ասելով, որ բոլորին կոտորել են, բոլոր քեզ հավատացողներին ուրեմն հալածել են, ոչնչացրել են, մենակ ես եմ մնացել, մենակ ես եմ մնացել։ Եվ հրեաները մի հետաքրքիր սովորություն ունեն, ճիշտ է, Տեր Աստված ասում այդպես չի, ես էլի մարդ եմ պահել ինձ համար, բայց հրեաները այս խոսքի վրա մի սովորություն ունեն, ամեն անգամ, երբ որ արուզ ավակ է ծնվում և 8-րդ օրը տանում են թլպատելու, ավակվում են ազգականները, հոգևորականները եւ այլն, եւ մի աթոռ են դնում դատարկ, ասում են, ես Եղիայի տերն եմ։ Յանի Եղիա տես էլի, Իսրայելը շահանակվում է։ Այսպես Եղիան շատ կարևոր մարդ էր, ուրեմն հրեաների համար, բայց ցավոք սրտի, այսպես կարևորություն տալով օրենքին, մարգարեներին,
չկարողացան ճշմարտություն ընդունել։ Ում մասին որ Եղյանները վկայում մնացած մարգարեի հետ, ում մասին որ Մովսեսը վկայում հինուխներ վկայում չկարողացան ընդունել։ Հիսուսը ասում է վերցրեց Պետրոսին, Հովանեսին և Հակոբոսին և բարձրացավ լեռը։ Կարծես թե առանձնացնում է որոշ աշակերտների մնացած խմբից։ Այո, առանձնացնում է։ Ինչի համար։ Չգիտենք, միգուցե հիմա ֆուտբոլի աշխարհի առաջնությունն է գնում, չէ՞, մենք տեսնում ենք, որ մարդկանց բան են անում, փոփոխություն են անում, հայերեն ասած զամեն են անում, և տեսնում ենք, որ այդ փոփոխության ժամանակ ոմանք շատ տրտմած են դուրս գալի դաշտից, իրանք մտածում են, որ իրանք ավելի լավ կխաղային, քանի թե այն ինչը, որ պիտի մտնի։ Եվ մենք էլ, որ նայում ենք այդ ֆուտբոլի առաջնությունը, ասում ենք, այ մարդ այսինչ չի մտցնի, ինչի չի մտցնում և այլն։ Այսինքն մարդը սովորաբար մտածում է, որ ինքը այդ թիմի մարզչից ավելի լավ է հասկանում և խաղացողն էլ է մտածում, որ ինքը ավելի լավ խաղացող է, քան ստեն մեկին որը։ Սա մարդկային նախանց, մարդկային մտածելակերպն է և այլը։ Եվ ինձ թվում է, որ սա միշտ եղել է և միշտ լինելու է, ինձ թվում է, որ աշակերտների մեջ էլ կարող ասենք հարցեր առաջանան, ինչի Պետրոսը, ինչի Հակոբոսը, Հովանեսը, դու դանք ասել ինչի օրինակ ինձ ինչի տան, կարող ես պակաս Պետրոսը կամ պակաս Հակոբոսը և այլն, բայց մարզիչը լավ գիտի, ում պետք է տանի, ոչ թե նրանք պակաս էին կամ ավել էին, այլ բաներ կար, որոնք ոչ բոլորը կարող են տանել, բաներ կա, որ Աստված հատուկ ցուցադրելիս հատուկ մարդկանց, եթե իրոք ֆուտբոլի մարզիչը կարա սխալվի մարդ լինելով, Հիսուս Քրիստոսը չի կարա սխալվի։ Ինքը երբ որ առանձնացնում է հատուկ մարդկանց հատուկ ծառայությունների համար, այդ մարդիկ լավագույնն են, ինչպես առանձնացրեց Պողոս առաքյալին հեթանոսներին ավետարանը քարոզելու համար։ Շատերը նույն էս բանի նման ասում էին Պողոսնովա, որ մենք ավելի լավ կքարոզենք, Պողոսն այսի ասում էլ իր աղջիկների մեջ, ասում է ինձ հակառակվելու համար գնում քարոզում եմ, բայց Պողոսը ուրախանում էր, ի տարբերություն այդ մարդկանց, որոնք ջղայնացել էին, որ Պողոսն է քարոզում, ինքը ուրախանում էր, ասում էր թող քարոզեն, մենակ թե թող ավետարանը քարոզվի։ Աստված սրտերին է նայում, Հիսուսը երբեք չի սխալվում։ Ես ինչ եմ ասում, ժողովուրդ ջան, որ մենք էլ, երբ որ տեսնում ենք ինչ-որ մեկը մեր կարծիքով անարդարաբար է, այսպես ինչ-որ շնորներ ստացե, ոչինչ, ինձ հնարավոր է, որ դուք սխալվեք, ոչ թե Աստված սխալվի, ես աղոտ քարեք, թող Աստված խաղաղություն տա ձեր սրտին։ Լեռը հանեց, երեք լեռների մասին խոսացինք, ուրեմն լեռան քարոզի լեռը, այս լեռը պայծառակերպության կամ այլակերպության և համբարձման լեռը։ Եվ երբ որ կարդում ենք այս լեռների մասին, երեք լեռների դեպքում էլ մեկ օրինաչափություն ենք տեսնում։ Հեսա բացեմ, կարդամ այդ օրինաչափությունը։ Հասա, ահա առաջին լեռը, որ լեռան քարոզն էր, որը Աստծի 5-6-7 գլուխներն են, 8-րդ գլուխը այսպես է սկսվում, երբ նա լեռից իջավ, մեծ բազմություններ գնացին նրա հետևից, ահա մի գորոտ եկավ, երկրպագեց նրան ասելով, Տեր, եթե կամենաս, կարող ես ինձ մաքրել։ Հիսուսը իր ձեռքը երկարացրեց, հիպավ նրան և ասաց, կամենում եմ մաքրվիր, և անմիջապես նրա բորոքությունը մաքրվեց։ Այս երկրորդ լեռը, արդեն վերջում ի՞նչ է լինում լեռից իջնելուց։ Երբ մոտեցան ժողովրդին, մի մարդ եկավ նրա մոտ, ծնկի գալով նրա առջև ասաց, Տեր, ողորմիր իմ որդուն, որովհետև տառապում է լուսնոտությունից և չանաչառ տանջվում է շատ անգամ, իրեն կրակիներ չեն ետում, շատ անգամ ջրի, ես նրան բերեցի քո աշակերտների մոտ և չկարողացան նրան բժշկել։ Մի խոսքով, սրանել է բժշկում Հիսուսը։ Չէ, հիշում եք այս պատմությունը։ Տեսեք, առաջի լեռը, որի մասին հիշատակեցինք, այդ լեռան քարոզի լեռը, երբ որ Հիսուսը նրա աշակերտներին բարձրացրել էր լեռ, և այդ քարոզը խոսեց, քանի ժամ տևեց, չգիտենք, քանի օր տևեց, վերջը իջան էլի, պետք է իջնեին, լեռան վրա չեն ապրում մարդիկ, միշտ լեռները այսպես ժամանակավոր վայրեր են։ Իջան և ի՞նչ կատարվեց, որոտությամբ հիվանդ մեկին բժշկեց Հիսուսը։
Հաստատ եւ այս երկրորդ լեռը որ արթացինք պայծառակերպության լեռը, ելի իջավ ներքև Հիսուս աշակերտների եւ ինչ կատարվեց ռուսմոթության մեջ եղող այս երեխային բժշկեց։ Լեռները շատ կարեւոր են քրիստոնյաների կյանքում։ Մենք պետք է հասկանանք լեռների կարեւորությունը։ Այսինքն ոչ թե ֆիզիկական լեռների մասին է խոսքը, այլ սա ուրեմն ցույց է տալիս, որ մենք պետք է առանձնանանք Աստծո հետ։ Երբ որ մենք առանձնանանք Աստծո հետ, մենք կկտրվենք այս երկրից, կբարձրանանք, կարծես այսպես դառը կբարձրանանք Աստծո ներկայության մեջ կբարձրանանք։ Մենք շատ-շատ զբաղված ենք այսօրվա այս 21-րդ դարի քրիստոնյաները, ամենամեծ խնդիրը մեր կամ խնդիրներից մեկը մեր սա մեր շատ զբաղվածությունն է։ Մենք ժամանակ չունենք Աստծո հետ առանձնանալու։ Մենք չենք կարողանում բարձրանալ լեռը Աստծո ներկայության մեջ։ Մենք ժամանակ չենք գտնում, իրո։ Մենք ամեն ինչի ժամանակ գտնում ենք, բացի ուրեմն Աստծո հետ առանձնանալուց։ Դրա համար չենք կարողանում ուրեմն անել այն գործերը, ինչ որ Հիսուսն էր անում եւ նրա աշակերտները։ Մենք չենք առանձնանում Աստծո հետ։ Մենք մեր տներում հեռուստացույց ունենք, մենք ավելի շատ ժամանակ ենք անցկացնում հեռուստացույցի առջեւ։ Մենք մեր տներում համակարգիչներ ունենք, ավելի շատ ժամանակ ենք անցկացնում այդ համակարգիչների հետ։ Հիմա էլ այդ համակարգիչները տվել են մեր ձեռները։ Ճիշտ է, մենք դրանց հեռախոս ենք անվանում, բայց դրանք ի՞նչ հեռախոս։ Դրանք համակարգիչներ են փոքր, էլի, մեր ձեռները։ Չէ, ուղղակի համեր կարողանում ես զանգել խոսել, բայց փոքրիկ համակարգիչներ են, մենք անընդհատ դրա մեջ ենք, անընդհատ։ Եվ սա շատ ցավալի մի բան է։ Ես ինչքան հավաքների գնացել եմ, քրիստոնեական անհավատների, քրիստոնեական հավաքների բաների, ամենտեղ նույն պատկերն է, մարդիկ նստած են իրար կողք եւ իրանց հեռախոսների մեջ, ուրեմն անընդհատ դրա մեջ են, անընդհատ դրա մեջ են։ Դեռ ի՞նչ է գալիս, մենք չգիտենք, բայց կյանքը ցույց է տալիս, որ նույնիսկ քրիստոնյաները, գնացել եմ ես վերջերս ամենավերջին բանը պատմում ձեզ, մեր սկիպչունի ժողովներ միջազգային, գնացել եմ, այնտեղ նստել եմ, մեկը քարոզիչը վերկացեք, բան Աստծո խոսքն է քարոզում, բավականն է, այնպես լավ քարոզ էր, դրանից այնպես ձանձրալի չէր, էլի կարելի էր լսել։ Նայում շուրջ բոլորս, բոլորը իրանց հեռախոսների մեջ են, ընդհանրապես չեն լսում։ Facebook են մտել, ես ինչ են անում, բան լայք են տալիս, բան։ Այնպես մարդը խոսում է, բոլորը այդ հեռախոսները ասում են, ճիշտ ցավալի վիճակ են մենք ասել։ Եվ այս մարդիկ, մենք այսինքն, ես դրանց լսել եմ, էլի դրանց մեջ են, այս մարդկանց մեջ, այս բազմության մեջ, մենք ոչ պետք է ավետարանը քարոզենք։ Մենք նույնիսկ որ գալիս ենք եկեղեցի, գալիս ենք Քրիստոսի ներկայության մեջ, մենք չենք կարողանում առանձնանալ իրար հետ։ Մենք ժամանակ չենք հատկացնում, որպեսզի բարձրանանք Քրիստոսի ներկայության մեջ, տեսնենք այդ Տեր Աստվածը ինչ է ասում մեզ։ Չենք կարողանում լսել Աստծո խոսքը, ոչ մենք պետք է իշնենք ու քարոզենք, ոչ պետք է բժշկենք։ Համբարձման լեռան վրա Հիսուսը այդ գործը արդեն աշակերտներին տվեց, երբ որ համբարձում են, ասես գնացեք, չէ՞, ամբողջ աշխարհին ավետարանը քարոզեք եւ ասեց այսպիսի նշաններ կլինեն, ում վրա ձեռք դնենք պիտի բժշկվի, թույնը պիտի չազդի ձեր վրա եւ այլ եւ այլ։ Այսինքն այն գործը, որ ինքն էր անում լեռների ճիշտելով, հիմա աշակերտներին տվեց, այսինքն մեզ տվեց։ Հիմա առաքյալները, մնացած աշակերտները պատվով կատարեցին այս գործը, մոտեցան եւ բարձանում են լեռները, բարձանում են Քրիստոսի ներկայության մեջ, հետո իշնում են եւ բժշկում են մարդկանց։ Հոգևոր բարոտություն կլինի, մարմնավոր բարոտություն կլինի, լուսնոտություն կլինի, ծայրեղ, այսպես բաների մեջ կլինի, մեկ կրակի մեջ հանգնում, մեկ ջրի մեջ հանգնում եւ այլն։ Բայց մենք, երբ որ մարդիկ գալիս են եւ իրանց խնդիրներով, իրանց դժվարություններով մտնում, մենք չենք կարողանում օգտ տալ մարդկանց։ Ինչու՞ համար, որտեղ մենք ժամանակ չենք անցկացրել Աստծո հետ։ Ուրիշ գաղտնիք չկա, ժողովուրդ ջան։ Ճիշտ խոսքեր իմանալը չի օգնում։ Ավետարանը լավ իմանալը կամ ես ինչը։ Մենք պետք է ժամանակ անցկացնենք Աստծո հետ։ Այս ժամանակ անցկացնելը ամենակարևոր բանն է։ Մենք սա չգիտենք, չենք հասկանում, բայց Սատանեն շատ լավ գիտի։ Դրա համար ամեն ինչ արելա, որ այսօրվա քրիստոնյան ընդհանրապես ժամանակ չանցկացնի Աստծո հետ։ Թե բարի, թե հարգելի, թե ոչ հարգելի նպատակներով, պատճառաբանություններով, մենք ամեն բան անում ենք եւ հետո է ժամանակ չենք գտնում Աստծո հետ ուրեմն շփվելու։ Բայց ի՞նչ է, ի՞նչ ենք մենք տանելու այս կյանքից։ Ահա Քրիստոսը, կարծում ենք, որ մինչև լեռը բարձանալը հարցնում է,
Ինչ օգուտ մարդու, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի։ Ինչ օգուտ մարդու։ Մենք այդքան զբաղված ենք ամեն ինչով, ինչ բրդի մենք շահենք։ Ահա մենք տեսնում ենք այս քանի օրերը, այսպես ապորինի հարստացվածներին են ցույց տալի, թալան են ցույց տալի եւ այլն, այ մենք իրանք ինչով ենք բարձրել։ Այդ մարդիկ մտածում են աստված չկա, մտածում են այս կյանք դա է վերջը, ինչ հնարավորություն անգեզերները, կուտակ են, չնայած այդ էլ չեն տանելու իրանց հետ, ինչ ուզմա կուտակ են, հարցերի չի, բայց ամեն դեպքում, մենք մենք ինչով ենք տարբերվում ենք նրանով, որ մենք ինչքան որ հնարավորություն ենք, այդ հնարավորությունն ենք կուտակում, մենք շատ հոգս ենք անում մեր այս երկրի վրա եղած ապրանքների հետ կապված, այս երկրի վրա հետ եղած տարբեր բաների հետ կապված, մենք շատ հոգսեր ենք անում ամեն ինչի հետ կապված, անընդհատ հոգսերի մեջ, անընդհատ լարվածությունների մեջ, անընդհատ, այսպես ուրեմն, ծանր բաների մեջ, բայց Հիսուսը մի հատ հարց է տալիս, այդ հարցը տալիս է, որպեսզի մենք մեր համար այս հարցին պատասխանենք։ Ինչ օգուտ մարդու, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի։ Ինչ օգուտ։ Այս հարցի պատասխանը ես եմ, ոչ մի օգուտ։ Եթե ամբողջ աշխարհը մեր կուտակենք, լսենք մեր շուրջ բոլորը, ոսկիների մեջ թաղվենք, մեր ուզացած շողերը հագնենք, այն օրը իմ ընկերներից մեկը մյուս ընկերոջս համար ասում է, բանա, այս մայքեն, որ հագել է, $1000 արժի։ Ինչ օգուտ։ Մայքա չի, հիմա էսի ենթադրենք, չգիտեմ ինչքան արժի, ենթադրենք լավ ասենք $10 արժի, նույն մայքեն $1000 արժի, որտեղ ստեղ եսի միշտ բարերը։ Ես բաներ կա փաստորեն աշխարհում, մարդիկ մայկա են ակում $1000 արժի, եւ այդ մյուս ընկերս էլ եկել է ամաչում է ծիծաղի, որտեղ բերանա ատամ չկա, բայց ընկերներ են, մոտիկ ընկերներ են, ի՞նչ է շահելու ինքը, աստված Հայաստանի շատ դժվար է լինել, շատ դժվար, վերջը, բայց մի բանը մենք ենք անում, ես չեմ ուզում, որ մենք դատենք սրան նրան, ես ուզում եմ մենք ինքներս մեզ դատենք։ Ինչ ենք մենք անում, ինչի ժամանակ չենք գտնում Աստծո հետ հանդիպելու, ինչի այս առաքյալները ժամանակ գտան Աստծո հետ հանդիպելու, ինչի բոլոր սրբերը, որ իրենց մասին կարդում են եկեղեցի, իրանց ամենակարևոր բանը Աստծո հետ հանդիպելն է եղել, իրանք ամեն ինչը զոհել են մենակ թե Աստծո հետ հանդիպեն, որպեսզի Աստծո կամքը իմանան, ինչով ենք մենք զբաղված, ինչ ենք մենք կուտակում, ինչ ենք մենք տանելու մեր հետ, մենք բոլորս մի օր մեռնելու ենք, չէ՞։ Մեռնելու ենք, թե՞ չէ։ Հա, բա որ մեռնենք, ի՞նչ դիտանենք հետներս։ Եթե մենք Աստծո հետ ժամանակ չունենք հանդիպելու, մենք Աստծո կամքը չենք կարող իմանալ։ Շատերը ասում են Աստծո կամքը ո՞նց իմանալ։ Աստված իրականքը Աստծո խոսքով հայտնում է, բայց բաներ կա, որ Աստծո խոսքի մեջ գրված չի։ Բա դա ո՞նց իմանալ։ Մնաք Աստծո խոսքի մեջ գրված, ես գիտեմ, որ գողանալը մեղ կա, դա Աստծո կամքով չի, տասանորդ տալը Աստծո կամքով է, այսինքն այս բաները գիտենք, այս բաներ կա, հիմա ես գնամ Ֆրանսիա, թե չգնամ, ենթադրեմ, չգիտեմ, ո՞նց իմանամ, կամ այս ինչ մարդու հետ ամուսնանամ, թե չամուսնանամ այս ինչ մարդու հետ, այս չի գրված Աստծո չի գրած, Վարդան 1967 թվականի ծված Վարդանը թող առնի 68 թվականի ծված Նառային, Աստվածաշնչում էսի գրած չէ, բայց ո՞նց իմանամ, ո՞նց են իմացել, Աստված պետք է հայտնի, չէ՞, բայց Աստված հո բան չի, որ հայտնի, Աստված չի հայտնելու, եթե իր հայտնած կամքը ես չեմ կատարում, ինչի պետք է ինքը հայտնի, եթե իր կամքը, որ Աստծո խոսքում գրված է, ես արհամարում եմ, այն մնացած կամքերն էլ ինքը չի հայտնելու, մինչև չկատարենք, իր կամքը չի հայտնելու, այդ ամենակարևոր կամքերից մեկը ես Աստծո, որ մենք ժամանակ անցկացնենք իրար, Աստված մեզ հաղորդակցող էակներ է ստեղծել, ուզում եմ մենք իրար ժամանակ անցկացնենք, ինքը շատ է փափագում մեր այդ ժամանակ անցկացնել, գիտեք ինչի համար, որ մեզ լավ է, հանկարծ չմտածեք, որ Աստված որ ուզում է, որ մենք իր այդ ժամանակ անցկացնենք, այդ Աստծո համար է, Աստված ուզում է, շատ է ուզում, որպեսզի մեզ շշտկի, մեզ ուղի, մեզ դաստիարակի, մեզ կրթի, իր կամքը ի վերջո հայտնի մեզ, որպեսզի կարողանանք իր կամքը կատարել, որը կատարյալ է, որը բարի է, որը հաճելի է, բայց մենք այսօր փախտում ենք Աստծո կամքից, մեր կամքերը մեր առջևից են գնում, մենք չենք հավատում, որ Աստծո կամքը կատարյալ է, մենք չենք հավատում, որ Աստված ավելի լավ մարժիչ է, այսպես ասած, քան թե ես, ես չեմ հավատում, որ Աստծո կամքը, Աստված ինձ խելացի է, ես ուզում եմ հենց այս բանը լինի, Աստված ասում է, չէ, դա քեզ վնասա,
Ես չեմ հավատում, ասում չէ, դու չգիտես։ Դու ին բոլոր ներկությունները չգիտես, Տեր Աստված, ես ավելի լավ գիտեմ։ Բայց Աստված գիտի քո անցյալը, ներկան եւ ապագա։ Ինչ գիտենք մենք։ Ոչինչ չգիտենք։ Գիտենք շատ քիչ բան, բայց Աստված ամեն ինչ գիտի, Աստված մեր ապագան էլ գիտի։ Ես ծրագրավորել եմ 30 տարի, եթե ես ինչ անեմ, կարող ես 30 օրով չեմ ապրելու։ Բայց ի՞նչ չի, որ Աստծո կամքը կատարեմ, որը կատարյալը եւ որը բարի է։ Ես չեմ հավատում, որ Աստծո կամքը բարի է, դրամալ չեմ անում։ Սա է հավատը։ Եթե ես հավատում եմ, որ Աստված բարի է, ուրեմն նրա կամքը բարի է, ես Աստծո կամքը կկատարեմ։ Եվ ես ունենամ այդ խաղաղությունը, որ ինչ էլ որ լինի ինձ հետ, եթե Աստծո կամքն է լինում, ես… Բայց մենք գնում ենք մեր ուզածներն ենք անում, փորձանքների մեջ ենք ընկնում, հենց այդ ժամանակ մոռանում ենք, որ մեր ուզածն ենք անի, սկսում ենք Աստծուն մեղադրել, Ադամի նման, Եվայի նման և նրա սերունդների նման, որ մենք էլ դասերն ենք։ Եվ Աստծո կամքը, ասում եմ, հաճելի է։ Աղոթք արեք, որպեսզի Աստծո կամքը հաճելի լինի մեզ։ Ոչ միայն մենք հավատանք, որ բարի է և կատարյալ, այլ որ հաճելի լինի։ Սա շատ կարևոր, շատ կարևոր։ Մենք այստեղ կարդում ենք այս պայծառակերպության լեռան վրա։ Պետրոսը, Հովանեսը, Հակոբոսը շատ մեծ հոգևոր հաճույք էին զգում։ Լավ, դեր լավ կլինի, որ մենք այստեղ մնանք։ Ինչի՞։ Հաճույք էր իրանց համար, հոգևոր մեծ հաճույք էին զգում Քրիստոսի ներկայությունից։ Եվ այդ հաճույքը ուզում էին անընդհատ շարունակվի։ Աստված մեզ համար պատրաստել է այդ հաճույքը։ Մենք որ գնանք երկինք, այդ հենց միշտ իր հետ կմնա։ Բայց այդ դեռ ժամանակը չէր։ Ինչքան լավ էր Պետրոսի համար, Հովանեսի համար, որ այդտեղ իր Քրիստոսի հետ է, ինչ է։ Կարող է իրանք սխալ էին ասում, հաճելի էր, ասում էին ստե մնա։ Ճիշտ չէ, սխալ չէին ասում, ճիշտ էին ասում։ Բայց Հիսուսը ավելի լավ բան ուներ իրանց համար նախապատրաստած, որ այդ հաճույքը Քրիստոսի հետ, ուրեմն Քրիստոսին ճանաչել, իրանք պետք է բաժնեցեին նաև ամբողջ աշխարհը։ Իրանք այդ պայծառակերպությունը Քրիստոսի որ տեսան, այդ բանը որ տեսան, հետո պետք է բաժնեցեին։ Հովանես առաքյալը գրում է, այսօրվա նյութն է եկեղեցու, առաջի Հովանեսը, ասում ենք տեսանք, տեսանք նրա փառքը, շոշափեցին, վկայում է, չէ՞։ Այո, լսեցինք, տեսանք, շոշափեցինք, մարդիկ պետք է վկայեին։ Այդ պահին Պետրոսը մտածում էր, որ լավ է, որ այդտեղ մնանք։ Այո, ճիշտ էր մտածում, սխալ չէր մտածում։ Բայց Հիսուսը ավելի լավ բան էր նախապատրաստել Պետրոսի համար։ Շատ ավելի լավ բան, քան ստե Պետրոսը կարող էր պատկերացնել։ Մի դեպք էլ պատմեմ ու վերջացնենք։ Սանից տարիներ առաջ մի ռուս սրբի մասին էի կարդում, Սիմոն անունով, մինչև հեղափոխությունն էր ծնվել, բան, հետո տեղափոխվել էր Աֆոն լեռ, գիտեք չէ, Թատուկ լեռ այդպես ուղափառ եկեղեցու, և այդտեղ ուրիշ անուն էր ստացել, հայր Սիլուան։ Վերջը, Սիմոն ժամանակ էս հայր Սիլուանը անընդհատ աղոթք է անում Աստծուն, ինչ-որ բանի հետ կապված, աղոթում է տարիներով, և Աստված չի պատասխանում իրեն։ Վերջը, մի օր այս մարդու, այսպես համբերությունն է հարկում, թե ինչ չգիտեմ, մի խոսքով, Աստծուն կանգնում և ասում է, Տեր Աստված, դու, չգիտեմ, այդ ռուսերեն բառը մի քանի ձևով է թարգմանվում, բայց այդ կոնտեքստը, ասում է, Տին Նյումալիմ, Նյումալիմ նշանակում անդրդվելի ես, կամ անգութ ես, դաժան ես, մի քանի այսպես բան է բացատրում, այդտեղ երևի ավելի շատ անգութ կոնտեքստում, այսինքն չես պատասխանում, էլի, ինձ ես աղոթում եմ, այո, դու համառ ես, դու անդրդվելի ես, անգութ ես, չես պատասխանում։ Եվ երբ որ ես աղոթք անում եմ, այդպես արդեն իր հարցերը այսպես լուծած արել եմ Աստծո հետ, որ Աստված չի պատասխանում, շատ կարճ ժամանակով, շատ կարճ, այս իրավկայությունն է, էլի, ես ձեզ պատմում եմ, ինքն է պատմել, ես կարդացել եմ ասել, շատ կարճ ժամանակով Հիսուսը հայտնվում է իրան, և ասում եմ, որ Հիսուսի դեմքը տեսա, ասում շատ կարճ տևեց, որովհետև հասկացա, եթե մի վայրկյանի մի 10-րդական բան էլ ավելն էր, ես ուղղակի ասում եմ, ոչնչանա այդ հաճույքից, այդ զգացում, այդ Հիսուսի դեմքը, որ տեսա, ան երևակայել, ասում եմ, բան էր լսվում մեջս, սենց հասկացա, որ էլ չեմ դիմանում, և Հիսուսը ասում անհետացավ,
տեսեք, եստեղ էլ ասում է Քրիստոսի դեմքը փայլեց արեգակի պես, չէ՞։ Ինչ է այսպես ասում, այսինքն Աստված Քրիստոսը իր աստվածությունը ցույց տվեց այնքան իշխան, որ կարող էին տանել աշակերտները, դրանից ինքը ամբողջությամբ չէր կարող հայտնվել, շատ քիչ այսպես, եւ իշխան այդ ժամանակն էլ շատ կարճ տևեց, ինչեւ որ իրանք կարողացան այս բանը, դրանից ավել եթե լիներ, իրանք ոչնչանային աստծո ներկայությանը։ Եվ այս հայր Սիլուանը, երբ որ տեսնում է սրանից հետո, ինքը իր տեսակետը, իր պատկերացումները ամբողջ օրին փոխած եւ այսպես տարիներով շատ հայտնի սուրբ ադառնում է Սաֆոնում եւ անընդհատ բոլորին խարոզում է եւ ասում է Քրիստոսի անսահման սիրո մասին, Քրիստոսի աներևակայելի սիրո մասին, անհասկանալի սիրո մասին, ընդամենը մի վարկյան եսի ողորթական մասն է տեսածնում Քրիստոսը։ Բայց մինչեւ այդ տարիներով աղոթում է եւ վերջում հանգեց այն եզրակացությանը, որ Աստված անողոք է, Աստված անգութ է եւ այլն։ Բայց երբ որ Հիսուսի հետ հանդիպում ունեցավ, մի կես վարկյան, չգիտեմ ինչքան հանդիպում ունեցավ, ամբողջ կյանքը քարոզում էր Քրիստոսի աներևակայելի, աննկարագրելի, անհասկանալի սիրո մասին։ Այս հանդիպումը պետք է մենք ունենանք, սիրելիներ։ Մենք գաղափարներ ունենք, քարոզը, ես դες քարոզում եմ, ինչ որ մեկը քարոզում է, դուք բաներ եք լսում, այս հասկանալի է, պարզ է, բայց մենք ամեն դեպքում մարդ ենք, մենք գրքեր ենք կարդում, բան, լավ է, բայց մենք հանդիպում պետք է ունենանք Աստծո հետ, որպեսզի մեր գաղափարները, մեր լսած քարոզները, մեր կարդացած գրքերը ուրիշ տեսանկյունից նայենք, մենք բաներ հասկանանք, որ մինչև այդ չենք հասկացել, եւ բաներ կա, որ մենակ Աստծոն ես կարա հայտնել, բաներ կա, որ ոչ մի մարդ չի կարա ձեզ հայտնել, ով ուզում ալնի, աշխարհի ամենամեծագույն սուրբներ լինի, չի կարա ձեզ հայտնել, որտեղ չգիտի, մենակ Աստծոն գիտի։ Եվ մենք պետք է Աստծո հետ հանդիպում ունենանք, անպայման, սա մենք պետք է բարձրանանք այս լեռը, թե այդ սովորելու լեռը, որտեղ սովորում ենք լեռան քարոզից, սովորում ենք Աստծո օրենքները, թե այդ պայծառակերպության լեռը, որտեղ Քրիստոսը մի նոր այսպես, ուրեմն, բան է տալիս մեզ, որ մինչև այդ մենք չգիտեինք եւ այսպեսի մի բան ենք ճաշակում, այսպես էքստազ են ասում, հոգեոր էքստազ, այս հաճույքը, որի ժամանակ մարդիկ միանում են Աստծուն եւ կտրվում են աշխարհի ամեն ինչից, ճիշտ է, իրանց խելքը չի գնում, ամեն ինչ հասկանում են, բայց կտրվում են առօրեական այս բաներից եւ փոքրիկ այս Աստծո թակավությունը զգում են ինչա լինելու հավիտյաններում։ Թե այս մնացած լեռը, համբարձման լեռը, որտեղ Քրիստոսը համբարձվեց, օրհնեց իր աշակերտներին եւ ուղարկեց այս աշխարհը, որպեսզի այս ցավերը բժշկեն, այս դարդերը բժշկեն մարդկանց եւ ուրեմն կարողանան աղոլույս լինեն մարդկանց մեջ, ինչպես ինքը պատվիրեց աշակերտներին։ Ու այսօր այս պայծառակերպության, այս Քրիստոսի եկեղեցու այս տոնը, որ մենք տոնում ենք, ուզում էի մենք կենտրոնացնենք մեր մտքերը այս բանի վրա, որ ժամանակ գտնենք Աստծո հետ առանձնանալու, որպեսզի Աստծո կամքը իմանանք, եւ ինչպես Քրիստոսը բարձանում էր լեռը աշակերտների հետ եւ իջնում էր լեռնից, եւ նոր է սկսվում այս հրաշքները, բժշկությունները եւ այլն, այդպես էլ մենք, մինչեւ լեռը չբարձանանք, մինչեւ Քրիստոսի հետ չառանձնանանք, ուրեմն անիմաստ է, մենք սկսենք ավելել, մենք մեր իմացածով սկսենք աշխատել, մեր իմացածով սկսենք բժշկել, մեր իմացածով սկսենք քարոզել եւ բարի կտանք Աստծո գործը, ինչպես տեսնում ենք այսօր բարի տված աշխարհում։ Ուրեմն այս բանը, որ հիշենք այսօրվա քարոզից, որ մենք պետքա եւ որոշում կայացնենք մեր սրտերի մեջ, հաստատ որոշում, որ նաեւ պետքա կատարենք, որ մենք ժամանակ ենք տրամադրում ամեն օր Աստծո հետ հանդիպելու համար, ամեն օր, ամենադժվար բանը սա է։ Եվ Աստծո հետ հանդիպելուց էլ ամենադժվար բանը Աստծո հետ առանձնանալն է։ Ես իմ կողմից գիտեմ, հանդիպում եմ Աստծո հետ, մեկ էլ միտքս գնում, հասնում եմ ես ու բանդը բան, չոր մեկի հետ եմ խոսում, բա այսօր առավոտյան աղոթք եմ անում, աղոթքի ժամանակ մեկ էլ տնամ կանգնել ըստ է, քարոզում եմ ձեզ, հանդիպել եմ Աստծո, առանձնացել եմ Աստծո հետ, բայց Աստծո հետ չեմ հանդիպել, քարոզս եմ մշակում ուղեղիս մեջ, կամ էլ ինչ որ մեկի հետ խնդիր ունես, այդ մարդու հետ ես վիճում, մենք պետք է ոչ միայն առանձնանանք, ուրեմն հանդիպենք Աստծո, այլ առանձնանանք, այլև այդ հանդիպումը ունենանք Աստծո հետ, մենք պետք է մոռանանք, ոնե կարճ ժամանակով ամեն բան, մեր հոգսերը, մեր խնդիրները, մեր ուրեմն դարդու ցավը տանք Աստծուն, Աստված որպեսի պատասխանի մեզ, որպեսի բժշկի, որպեսի թե մեզ օգուտ լինի, թե մենք կարողանանք օգուտ տալ ուրեմն, մեր կյանքը կվերափոխվի, մեր կյանքը կպայծառանա, մենք իրոք այսպես լուսատուններ կլինենք, ինչպես Քրիստոսն ասում որ լինենք, եւ ուրեմն ամեն բանի համար Աստծո անունը ուրեմն կփառավորվի։ Ես հավատում եմ, որ եթե մենք ժամանակ
հատկացնենք Աստծո հետ, առանձնանանք Աստծո հետ, հանդիպում ունենանք Քրիստոսի հետ, մեր կյանքերը կփոխվի։ Ամենակարևորը, որպեսզի մեր կյանքերը փոխվի, որպեսզի փոխված կյանքերով կարողանանք օգտակար լինել նաև մեր հարևաններին, մեր մերձավորներին, մեր ծանոթներին, մեր բարեկամներին, որովհետև մեր խոսքը, որ մենք խոսում ենք, զորություն չունի ցավոք սրտի, որովհետև մենք հանդիպում չենք ունեցել Աստծո հետ, առանձնացման ժամեր չենք ունեցել Աստծո հետ։ Մեր խնդիրները, մեր խնդրումները մեզ խեղդում են, մեր համբյուտերները, մեր հեռուստացույցները, չգիտեմ, սերիալները, մեր փողոցում մստելը ժամերով, մենք ամեն ինչի համար ժամանակ գտնում ենք, բայց Աստծո հետ հանդիպելի ժամանակ չենք գտնում։ Շատ տկար ենք դրա համար, շատ թույլ քրիստոնյաներ ենք, բայց ժամանակը կա, այս տոները եկեղեցին ինչի ատոնում, սենց ժամ, որպիսի արթնանանք, որպիսի վերակերտվի մեր հավատի կյանքը։ Ես վստահ եմ, որովհետև մենք աղոթում էինք և Աստված լսեց մեր աղոթները, մեր երկիրը կործանում էր գնում, 100% անոնց ոչինչ չանալու էր։ Այսօր Աստված շանս ա տվել երկիրը փոխվելու, մենք պետք է շարունակենք մեր աղոթները, բայց դրա մեջ նաև շատ կարևոր ա, որպեսզի ինքներս մեր համար էլ, այսօր Աստված շանս ա տվել մեզ, որպեսզի մենք փոխվենք, վերափոխվենք, և Աստված ուզում ա, որ մենք այս շանսը օգտագործենք, իզուր տեղը չանցնի, թող Տերը օրհնի բոլորիս, շատ իր հանդիպում ունենանք, փոխվի մեր մտածելակերպը, մեր տեսանկյունները, նոր ձևով նայենք, Քրիստոսի ուզած ձևով նայենք իրավիճակներին, իրերին, մարդկանց, դեպքերին, որպեսզի իրոք մենք կարողանանք Աստծո հրեշտակները, Աստծո պատգամավերները լինենք այս երկիրը, թող իր Սուրբ անունը փառավորվի։ Ամեն։